Հարգելի բարեկամներ, մենք հայտարարած էինք մի քանի անգամներ աշխարհաճ, որ այսօր մենք ունենանք բացառիկ հայտակիրմը, որ կվերաբերվի դաշնամուրի։ Այնպես որ կխնդրեմ, որ բոլոր այդ մադանիները, երիտասարդները կամ տարեցները, որոնք դաշնամուր նվակում են կամ սովորում են դաշնամուր նվակել, անմաման թող հետևեն, իսկ անոնք, որոնք ունեն ասկականներ, ծանոթներ, բարեկամներ, որոնք դաշնամուրի հետ կապ ունեն, սակայն ցերեջ են այսօր միասին, հետևեցեք այս հաղորդումին, որպես իրենց բացատրեք, թե ինչեր է կատարվում դաշնամուրի աշխարհին ներս, եւ այդ արձով այստեղ հրավիրած ենք մասնակետը, հնարիչը, բժիշկը, որ այդ առնչությամբ ձեզ պիտի խոսի, եւ բարեկամներեն Տիգրանը, որ ինքը բավականաչափ դեղյակ է այս հարցով։ Ուրեմն Տիգրանը, Գրեգորին եւ Արթուր, դոկտոր Արթուր այստեղ են այդ մասին խոսելու համար։ Դաշնամուրը այստեղ է։ Անցյալ անգամ խոսել էինք, մի քիչ դժվար հասկանալի միգացություն է, չէ՞, այդպես էր, որտեղ անոնք, որոնք դաշնամուր չեն նվակում, կաղապարչուն են, նույնիսկ նվակողները, որ գադարյալ իմանան, թե ինչի մասին են խոսում, ուզեի, որ մեկը բացատրեր ուղղակի բոլոր լրիվ, թերևս Տիգրան, դու կարող ես մի հատ լրիվ բացատրել, թե ինչի մասին են խոսում։ Այո, իհարկե, նորից շատ շնորհակալություն, որ կազմակերպեցիք այս հաղորդումը, որտեղ իսկապես մեկ հաղորդումով դժվար է այս ամենը այնպես մատչելի հասցնել, որ մարդիկ պատկերացնեն իրոք սա ինչին է վերաբերվում, ուր է տանում, ինչն է պատճառը, որ պարզ հասարակ դաշնամուրը մտածում են, ինչ կա այդտեղ, որ հիմա դաշնամուրի համար խոսակցություն են բացել։ Բայց ովքեր դիտել են հաղորդումները կհիշեն, կարծ հիշեցնեմ, հարցը վերաբերվում է նրան, որ նույնիսկ շատ պրոֆեսիոնալ դաշնակահարներ բողոքել են մեջքի ողնաշարի ցավերից, ովքեր ժամերով, որով տարիներով նվագել են, բացի այն դիրքը, որ ժամերով միշտ նստած են այդ դիրքում, սակայն հետագայում բացահայտվել է, ինչպես Գրիգորի միջոցով բացահայտվել այն թաքնված պատճառը, այն թաքնված պատճառը, որը ակամա բոլոր մարդկանց մեջքը ողնաշարը ծռում է, թեկություն է առաջացնում, մատների թևերի լարվածություն է առաջացնում, ազդում ուղեղի վրա տրամադրությունների փոփոխություն, հակադրություն, երեխաների ծնող ուսուցիչ հարաբերությունների հակադրություն, երեխաների դասերից փախչելու տրամադրություններ խուսափելու։ Այդ մասին կարճ հիշեցնեմ, որ ինչպիսի հետևանքներ է դա ունեցել եւ առավելևս առողջարարական խնդիրն է բացահայտվել, որ իշտորիվ Գրիգորի բացահայտման եւ այդ ստեղնաշարերի որոշ տեղների փոփոխության միջոցով բացառվում է այն պատճառը, այն հիմնական պատճառը, որը առաջացել է այդ բոլոր խնդիրները, սկսած առողջությունից, հոգեբանական տրամադրությունից եւ անգամ ծնող երեխա ուսուցիչ հարաբերություններից եւ անգամ նույնիսկ պարապող պրոֆեսիոնալ երաժիշտների կողմից այդ մի կերպ հարմարվելը, պարապելը ժամերով, որ պիտի նվագեն, պիտի քննություն հանձնեն, ինչպես իրենք իրեն ստիպելով այդ չնկատվող թերության վրա, ստիպելով զորելով, ստացել են թևի ցավ, մատների ցավեր, ողնաշարի ցավ, ծռվածություն։ Նույնիսկ դեպք եղել, ինչպես Գրիգորը ասեց, իր մոտ եկել էր դաշնակա, որն ասում էր, չորրորդ մարդը արդեն չի աշխատում։ Չի աշխատում, դա արդեն այն սահմանն է փաստորեն եղել, այդ ցավը որալևս չի աշխատում, որ դադարեցրեց։ Այսինքն ուշադրություն չդարձնելով, չի մնալով մարդիկ, թե ուր է տանում դա, եւ այս բացահայտումը բերեց այն երևույթի բացահայտման այն պատճառի, որ մարդիկ խուսափեն, չգնեն նույն վիճակի մեջ, չընկնեն, մանավանդ երեխաները։ Մանավանդ երեխաները, որոնք հիմա գնում են այդ ստեղնը սխալ ստեղնաշարի դասավորությամբ դաշնամուրի վրա նվագում են, եւ անխուսափելի շուտ կամ ուշ նրանք այդ բոլոր ազդեցությունները զգալու են, նրանց այդ վրա այդ բոլորը ազդելու են։ Այսպես արի կհամարենք, որպեսզի ճիշտ տրամաբանական գնա խոսակցություն եւ հասկանալի բոլորին, այս բացահայտումը նման է մի դեղամիջոցի բացահայտման, երբ հիվանդություն համաճարակ է տարածված, որի դեմ չեն կարողանում առնել, մի կերպ մարդիկ բուժվում են, առողջանում են, բայց անընդհատ հիվանդանում են, հիմա այստեղ դաշնակահարներ անընդհատ բողոքում են մեջքի ցավերից։ Եվ պատճառը 200 տարի թաքնված էր։ Գրիգորը այդ դեղամիջոցը բացահայտեց, այսինքն ուսումնասիրելով հասկացա, որ 2-3 տեղ կա ստեղնաշարերի հեռավորության սև ու սպիտակի արանքներում, դոզիես, ռեզիես, ֆազիես, սոլզիեսի արանքներում, որտեղ ես էլ եմ տեսել, այդ մասերում։ Նրանց հեռավորության տարբերություն կա, եւ այդ քանի որ ինքը դաշնակար եւ զբաղվել է, ամիջապես հասկացել է, որ բացի այդ մարմնական միապաղաղ ժամերով, տարիներով դիրքից, հասկացա, որ ուրեմն դրան ավելացել է թաքնված այն 4-5 մատի լարված աշխատանքը, որը մանավանդ դասական երարների մոտ ստիպելով տարիներով անընդհատ մատների լարվածություն է եղել։ Սկզբից աշյանը բարաշ, հետո անտեղի հոգնածություն, եւ բացի այդ հոգնածությունը, սա եկա բերում այն եզրակացության, որ նաեւ նվագելու որակի վրա է ազդում։
Այսինքն, այն բարձ ստեղծագործությունը, որոնք պահանջում է բարձր պատրաստվածություն, դաշնակահարը մի կերպ իրեն ստիպելով առողջության մարմնի հաշվին նվագելով, այդ 4-5 մատի սխալ աշխատանքի պատճառով անգամ նվագելու երանգի փոփոխություն առաջանում։ Երաշխիքները, մասնակիցները կհասկանան, ֆորտեպիանո հասկացողության մեջ, որտեղ պետք է ավելի ուժեղ կամ կամաց խփել, այդ լարվածությունը, որտեղ պետք է ուժեղ խփի կամաց է ստացվում հավանաբար, որտեղ պետք է կամաց լինի ուժեղ կստացվի, բոլորը փոխկապված են, սկսած առողջական հարցից, հոգեբանական և նույնիսկ երաշխիքը նվագելու որակի վրա։ Եվ այստեղ էլ հարց է առաջանում, ուրեմն այն որակով, այն մակարդակով, որ մարդիկ քննություններն ընդունել են, տվել են, մի կերպ հարմարվելով այդ լսողությանը, այդ վիճակին, որը սխալ է իրականում, այս բացահայտման առջև կանգնելով, ստացվում է, որ մինչև հիմա այն լիարժեք նվագելն ու քննությունները չեն եղել, ինչու կարող էին լինել։ Ուստի սա նաև հնարավորություն է տալիս մարդկանց բարձրացնել նվագելու մակարդակը, որակը, և լսողության համար ավելի հաճելի երանգները կզգացվեն։ Ինչպես պատահած է, որ զգացված է, որ այդպիսի պրոբլեմա կա։ Like you want to explain in English or Armenian? Okay. Yeah, fine. Ընդհանրապես Armenian-ի ինչ մասը, ինչ անդամը անընդհատ երկար ժամանակ նույն շարժմունքները վերելնի, ուզանաս չուզանաս այդ մասում բորբոքվում է ստեղծում։ Ընդհանրապես պիանո տեսմեք մատեր լրիվ ժամանակ խաղում։ Ունտունելի է ձեր խոսքը, որ մանավանդ որ իմացեր եք, որ այս կոճակների սեր, կոճակների տարածությունը երկարերից առանձնը այդ tension-ը կա այդ ձերերի վրա եւ wrist եւ ամենի համար եւ այդ պատճառով ավելի դժվարություն ա գալի եւ շատ ճիշտ եք, որ այդ երեխերը, որ ընդհանրապես չեն ուզում սովորել, չէ որ չեն նվակել, չեն սիրում, ընդհանրապես հոգնում են, agitated է, agitation, հենց այդ պատճառն որ mentally էլ իրանց ազդում է այդ բանը։ Հիմա շատեր ասում են, որ carpal tunnel syndrome, բայց ես որ նկատել եմ, carpal tunnel syndrome կա 30%, շատը ընդհանրապես կարիս ամանավան պիանո նվակող, keyboard նվակողներից, այդա որ ելնում, որ այս position-ի, որ կան, եւ իրանց ռիստի պատճառով չի, իրանց tension-ը լրիվ իրանց ուսի եւ վիզի վրա, եւ ամեն nerve-ը վիզից գալիս է դեպի թևը եւ դեպի մատերը, եւ այդ tension-ի պատճառով nerve-ը սեղմում են մետը, եւ այդ problem-ը լրիվ իրանց մատերի մեջ են լսում։ Հիմա մենք իմացել ենք, որ ընդհանրապես 70% մարդիկ, որ carpal tunnel ունեն, ավելի լավ է, որ կան ստուգվեն, որ տեսնենք իսկապես դաստակից է իրանց ցավը, թե վիզից ա գալի, թե ուսից ա գալի։ Ինչքան ժամանակ պետք է, այսինքն այդ երեխան նվագած լինի դաշնամուր, որ carpal tunnel ստեղծվի իր մոտ։ Ամեն մարմինից տարբերություն, այո, մեր մարդ կարող է մեկ տարում, մեր մարդ կարող է 3 ամիսում, մեր մարդ կարող է 5 տարվա մեջ այդ carpal tunnel ստեղծի։ Ոկտերի մի դարձնեի, որ խոսքը նաև որ ողնահարին ազդում է, չէ՞։ Այո, ողնաշար այն ժամանակ ազի, որ փոքր տարիքից երեխերը նվագում են, և իրանց տեխն ըստերը ճիշտ խմորել են երեխերը փոք ժամանակ, որ կան, ինձ է որ անում ես, այդպես մնում են։ Եթե իրանց պետք է անպայման զգուշացնել, որ ուղիղ նստեք, եւ պիանոն դժբախտաբար մեծավա, որ չեն կարող միշտ ուղիղ, պետք է միշտ տեխ են ըստ որ հասնեն այս ենքո մանավան, եթե էլ այս խնդիրը կա, շատ ավելի շատ իրանց կազդի բանը, այո, ճիշտ բախտադելով թայպիստներ ադո մի դեսակ են ադո։ Այն խնդրեմը, որ Գրիգոր Բոլոդկին բացահայտեց, բոլոր դեպքերում մարդիկ ուզում են նվագել, թող նվագեն, այո, կարելի է վերկենալ ծրվել, հանգստացնել, բայց այդ պատճառը, ամենաթաքնված պատճառը, որ գալիս է մատներից, այդ 1-2 մմ-ի պատճառով, այս այը, որ ամենակարևորը կարևորը բացահայտվեց, որ դա է, որ մեջտեղից արդեն դուս է գալի, փոխելով այստեղ նշարի դիրքը, տարածությունը, արդեն կարելի է հանգիստ թող նվագեն, էլի կհոգնեն, բնական է, աշխատանքի, բայց այն հիվանդությունը, որ գալիս է մատներով, վզին, ողնաշարին, չէ՞ որ ողնաշարը, որ սկսում է թևը լարվել, սկսում է ողնաշարին սեղմել միակողմանի, ու առաջանում է դիսկերի թեքվածություն, դիսկերի թեքվածությունը առաջանում է արդեն այդտեղի ներվերի սեղմվածություն, արդեն խփում է ուղեղին, ու արդեն անտանելի կարող է այնպիսի հոգեվիճակ առաջանալ մարդու մոտ, կուտակվելով, որ նույնիսկ տարօրինակ շարժումներ մարդու մոտ առաջանա, տարօրինակություններ կարող առաջանա։ Այո, ամեն ինչ սпасելի է։ Ուրեմն պետք է ես ասեմ, ես ավարտեմ միտքս կարևորը, որ սա բերում է նաև արդեն պատասխանատվության հարց է բարձրացնում։ Ինչ իմաստը, որ տեսեք, եթե բացահայտվեց հիվանդության պատճառը եւ դեղամիջոցը, ուրեմն արդեն մենք բոլորը սպարտավոր ենք, մնամա Գրիգորը անհանգիստ է, նա ուզում է մատուցել, ասել մարդիկ, այ երեկ այս բանը անենք,
փոխենք, մինչև գործարանային մակարդակների կհասնին, ժամանակ մի կորսեք փոխենք, որ ձեր երեխաներին նախ հանգիստ սովորեն, այդ հետևանքները չունենան, հիմա որն է բարին, սպասելի մինչև միտեղից որոշում գա, չէ՞ դա ժամանակ է պահանջում, քանզի կարելի արդեն հենց հիմա արդեն ընթացքում եղած դաշնամուրները կապվել Գրիգորի հետ, փոխել եւ մանավանդ կարող եմ ասել ծնողները, դուք իրավունք ունեք, այսուհետև իրավունք ունեք պահանջել երաշտական դպրոցների տնօրեններից այս փաստերի հիման վրա դադարեցնել պարապմունքները այն դաշնամուրների վրա, որոնք փոփոխված չեն։ Ու կարող եք ասել, ես իմ երեխայի առողջության տերը ես եմ, ծնողը ես եմ, եւ ես իրավունք ունեմ պահանջելու, չուղարկել երեխային, այնքան ժամանակ, մինչև դուք փոխեք, ուստի ինչքան արագ փոխեք, այնքան եւ ձեզ համար լավ, ձեր դպրոցը չի փակվի երկար ժամանակով։ Եվ դա նաեւ դա ձեր պատիվն ու հարգանքն է, տնօրեններ, ուսուցիչներ։ Չէ՞ որ մանավանդ տնօրեն դա այնպես չի, որ սրանք իմ երեխանն իմ դպրոցն են, տնօրենություն նշանակում է տեր կանգնել, ուշադրություն դարձնել, ամեն մի առաջադիմականը ընդունել եւ ասել գնա ուսուցիչ, իմ ուսուցիչներն եք, ես ձեզ պարտադրում եմ, որ դուք փոխեք այդ ամիջը, որ երեխաները գան, դա մեր դպրոցի պատիվն է, մեր հարգանքն է եւ առողջությունը ի վերջո։ Ամեն երաժիշտ հիմա պիանոյինը ինչ որ կա պետք է հատուկ մարզանքներ անի, երբ որ երկար ժամանակափորձ անում, որ կարողանա, օրինակ մկան, եթե դեպի էսկո այդում հատուկ մարզանքներ անի, որ դեպի էս մեկ օր իրան ձգի, որ կարողանա բալանսը բանի, եթե չէ երկար ժամանակվանից հետո երկար ժամանակ որ տևի, ուզենաս չուզենաս մեր դամեջ կստանա այդ։ Անպայման, հենց դա է։ Նպատակն ինչն է, որ այսօրվա դաշնամուրի հարցով փոփոխությունները եւ հենց տնօրենների դպրոցի ուսուցիչները արդեն պարտավոր են եւ Գրիգորի միջոց իրավունք ունի նույնիսկ պահանջել, որտեղ այդ պատենտը, ինչպես ասում են, նա իրավունք է տալի, որտեղ հաստատվել այդ պատենտը, որ նա բացահայտել է պատճառը, դա իրեն իրավունք է տալիս արդեն պահանջողի տեսանկյունից խոսել, որտեղ ինչպես բժիշկը բացահայտեց հիվանդության բուժման պատճառը, նա արդեն իրավունք ունի այդ, դա նման գիտեք ինչ, ոչ պատվաստանյութ հայտնաբերեն այսին հիվանդությունների դեմ, եւ այստեղ ոչ ոք չի կարող ասել, ես ուզում եմ բուժվել, թե չեմ ուզում բուժվել, արդեն պարտադիր դա անում են, ճիշտ է, որ համաճարակ չլինի, բայց իրական դեպքում աշտամուի այդ ողնաշարի համաճարակ այդ ծառվածության նույն համաճարակն է, որ արդեն պարտավորեցնում է նաև Գրիգորին եւ պարտավորեցնում է ձեզ, որ դուք ենթարկվեք այդ փոփոխություններին, դա սա երեխաների առողջության հարցն է։ Բա գիտես ինչ է, բայց որ աս մարդիկ որ զանգում են, այո, անսովորություններ, այդի փաստ մնա, որ լինում է այդպեսի բաներ։ Հաստը գիտես որտեղ է մեր, եւ որ դասադուների մեջքերը նայեք դաշնամուրի, ահա, այո, դաշնակահար կտեսնեք, որ ինքը ավելի ծրված կլոր վիճակում է գտնվում։ Հետո կներես շմորանամ դիպուկ տեղին, եւ որ հենց ուսուցիչները իրենք են լարված աշխատում աշակերտի հետ, դա մեկ հոգեբանական պատճառ, եւ իրենք արդեն ուզում են շուտ ավարտել դասը, միգուցե այդպեսի տրամադրություն էլ առաջանում, եւ այն վերաբերմունքը չի լինում անկախ իրենից, որ երեխայի հետ նա լավ աշխատի, խոր աշխատի, իհարկե կան որ նվիրված աշխատում են, անկախ նվիրված մարդկանց վրա դա ազդում է, բայց մարդիկ կան որոնք այնքան որ աշխատում են, նրանց մոտ արդեն դաբլի կոպիտ կարտայտվի, լավ եկած գնա հերիք է, այսօր վերջացավ, անգամ այդպիսի վերաբերմունք կարող է լինել անկախ իրենցից։ Ես բժիշկի մի հարց ունեի, եւ այնքը որ աշնովակողները որ այդ խնդրումը ունենում են եւ բադավում է վայրան, այո, շնովակա ժամանակ նա ցավ իրենց հետն է կամ այդ ամեն ռոբե հեդերնին այդ խնդրումը դա տարբերվում է, մի մարդ կա որ անընդհատ այդ ցավը ունի, որ արդեն սկսում է բորբոքում կամ այդ մի մասը այդ ցավը միշտ ունի, այսինքն բացի որ մե բան ասեմ միշտ պետք է աշխատեք իր համար մի հատ մարզանք անեք, ինչ որ անում եք նույն շարժումը եթե անում եք, ընդհանրապես աշխատեք հակառակն էլ անեք, որ այդ խնդրումը չունենք, երբ որ խնդրումը սկսավ կամ պետք է իմ նման մի օքի կամ այդ մասաժ թերապիստ կամ ովը որ կա էթիկ օգնի որ կարողանա կամ ասեմ հատուկ մարզանքներ ունեն, ես շատ որ ուզում մարկանց ասեմ, ասած ելնեմ որ շատ մարդիկ որ այդ մեն հենց բժշկի մոտ իրենց ասում են carpal tunnel եւ solution-ը հետա որ օպերացի պեկյան են, օպերացին ընդհանրապես ավելի damage-ը անում, damage-ը անում որ մորթը կտրվում է, մկաններ կտրվում է, ոսկորը տաշում են, առաջ որ նախքան որ այդ օպերացին անեք, փորձեք, կարող ասկի ձեր դաստակից չելնի, կարող է ուսից չելնի, բան շատ է այդ խնդիրով եմ ուզում իրենց ասեմ որ ափսոսը մի թողեք ամիջապես օպերացիան են ձեզի, որ հետո էլ դամեջ կլինի, այդ էլ չէ կարող դաշնամուր նվագել կամ ոչ մեկ որ չէ կարող անել։